Ամեն դեպքում պետք է նշել, որ այս երևույթը միայն մեր ազգին յուրահատուկ չէ, այլ համատարած է գրեթե բոլոր երկրներում, հատկապես այսպես կոչված ժողովրդավարական երկրներում։ Կեղծիքների վրա կառուցված այս ժամանակակից աշխարհում համատարած են ֆեմինիզմը, լիբերալիզմը, նեոբոլշևիզմը եւ նմանատիպ այլ հակազգային արժեքները, որոնք հակասում են մեր հայ արիական մշակույթին ու էությանը։ Յուրաքանչյուր գիտակից մարդ կարողանում է պարզ տեսնել, որ ներկայիս քաղաքական ու հասարակական համակարգը, որը տիրում է ողջ քաղաքակիրթ աշխարհում, չի կարողանում անվտանգություն ապահովել, իմաստ տալ եւ երջանկություն բերել իր քաղաքացիներին։ Մեր ազգի մեծամասնությունը, հատկապես գիտակից հատվածը, տանել չի կարողանում, նույնիսկ նողկանքով է վերաբերվում այն ամենին, ինչ կատարվում է մեր հասարակության ու երկրի հետ։ Այս երևույթը մեզ վանում է այնպես, ինչպես տգեղությունն է մեզ վանում ու գեղեցկությունը մեզ հիացնում։ Խորապես զգում ենք, որ իրականում այսպես չպետք է լինի, անկախ նրանից, որ չեն կարողանում բացատրել, թե ինչու ենք այդպես զգում։ Իրականում մենք դրա համար ենք այս երեկո այստեղ հավաքվել, որովհետև բնազդաբար գիտենք, որ այսպիսին չպետք է լինի մեր քաղաքակրթությունը, հատկապես հայոց աշխարհը։ Առանց հասկանալու մենք ուղղակի գիտենք, որ ավելի վեհ ու վսեմ աշխարհ հնարավոր է ստեղծել։ Մենք վստահ ենք, որ այս թղթե տնակը փլուզվելու է, ուզենք թե չուզենք, եւ մենք պարտավոր ենք այդ փլատակների վրա կառուցել լիովին նոր մարդկային ու արդար աշխարհ։